Ես գիտեմ, որ այդ հիշողությունները քո համար ցավոտ են։ Յուսուֆիկ, ես ինչ հարցրես տալիս։ Վստահ ես, որ դա Յուսուֆի ձեռագիրն էր։ Հա, ձեռագիրը իրանն էր, այդ 100%։ Ցավերս բռնեցին Թորոս։ Հա։ Բարև մանը։ Հա, Ալեքսիկ։ Չափը ճանաչի ջահել։ Բռդի լագուտ։ Իրար շուտ տենալ ապեք։ Դու գիտես։ Մանկության ընկեր։ Բարի երեկո։